Կարևորի մասին այսօր զրուցելու ենք պատմական գիտությունների թեկնածու Տաթև Հարապետյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Նախ խոսենք ադրբեջանցի դիվերսանտների Հայաստանի մուտքի վերաբերյալ, սյունեցիների ջանքերով, քաղաքացիների ջանքերով հայտնաբերվեց ադրբեջանցին։ Ինչպես կնկարագրեք տեղ ունեցածը, փաստորեն մի քանի օր պահանջվեց, մինչև կարողացան երկրորդին վնասազերծել, սա այն դեպքում, երբ երեք կառավարություն ազգային ժողով հարցու պատասխանի ժամանակ Փաշինյանը վարկած առաջ քաշեց, որ իր կարծիքով երկրորդ ադրբեջանցին հավանաբար լքել է Հայաստանի սահմանը։ Ընդդեմ տեսեք, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ վարչապետի մակարդակով ընդհանրապես չճշտված տեղեկություններ են դրվում շրջանառության մեջ, ընդ որում դա, ինչպես ասեմ, հետազոտող չի, վերլուծաբան չի, դա երկրի ղեկավարի մակարդակով հնչող խոսք է, եւ նա վարկածներ է ընդհանրապես առաջ քաշում, կհիշեք այն դժբախտ ողբերգական դեպքը 15 զինծառայողի հետ կապված, երբ նա անմիջապես կառավարության նիստում արդեն ամբողջությամբ տեսարաներ նկարագրում, որը պարզվեց հետագայում այնքան էլ իրականության հետ չի առնչվում կամ բազմաթիվ հարցեր կան։ Եվ սա ընդհանուր կառավարման ձև է կամ իր գործելավոճն է, որը ամենայն ձևով հարգելով լրագրողի մասնագիտությունը ընդհանրապես փորձում է արագ չստուգված տեղեկություն տալ դաշտին։ Բայց ի՞նչն է խնդիրը։ Տեսեք, ադրբեջանցիները հայտնվել են սահմանային տարածքից բավականին խորքային հատվածում, այսինքն հատել են սահմանը, նրանց նկատող չի եղել, եկեք մտել են մարդու կարան, և դրանից հետո այն մյուսը անհետացել է, քանի որ նրան փնտրում էին, և ըստ էության գյուղացիներն էլ այս կնտեղում քաղաքացիներն էլ հենց նրան հայտնաբերել են։ Ես այդպես եմ հասկացել լրատվամիջոցների հաղորդումներից, և սա ցույց է տալիս այդ անապահովության զգացողությունը, որ կա, դեռ մի բան էլ, իշխող ուժի ներկայացուցիչները փորձում են ծածկադմփոց անել, որ ինչ վտանգ կարող է այդ ադրբեջանցին ներկայացնել, և այլն, և այլն, և եթե պարզվի, որ նա նաև կապ ունի այդ սպանության հետ, որը տեղի ունեցել ղնձամոլիբդենային գործարանում, աշխատակցին սպանված էին գտել, պահնորդին սպանված էին գտել, քանի որ որքան հասկացա լրատվամիջոցների տեղեկություններից, հենց նրա հեռախոսով էր լայվ մտել և հայտարարություններ արել, ապա դա կնշանակի, որ կոնկրետ մտել էր դիվերսիա իրականացնելու նպատակով։ Կհիշեք ժամանակին Արցախում, երբ նոյեմբերի 9-ի թղթից հետո հետ հանձնվեցին այն հայտնի երկու ադրբեջանցի դիվերսանտները, որոնք Արցախում մարդասպանություն էին արել, և հատուկ այդ նպատակով մտնում են, որպեսզի մարդկանց շրջանում տագնապ ստեղծեն, սպանություն իրականացնեն, և այլն։ Ինչ կարող եմ ասել, որ իրավիճակը բավականին բարդ է, որ երկրի իշխանությունները ըստ էության հաստատի հրաժարվում են անվտանգային տարական գործառույթներ իրականացնել, ուղղակի հանրությանը անընդհատ դնում են իրավիճակի մեջ, և այս պայմաններում հանրությունը հարկադրված սկսում է ինքնամոբիլիզացվել, ինքնակազմակերպել, որ իր խնդիրները ծի անվտանգային։ Դեռևս մեր զրույցը չսկսած, մենք փորձեցինք փոքրիկ հատված վերցանել, դուք փորձեցիք թարգմանել, ինչ էր ասում լայֆի ժամանակ ադրբեջանցին, այսինքն կարող ենք հենվել նաև իր այդ տեսանյութի վրա, խնդրեմ նշել, թե ինչ էր հայտարարում ինքը ուղիղ եթերի ժամանակ, այսինքն հստակ նշվում է, որ եկել է Հայաստան հանցագործություն կատարելու։ Այո, նշում էր, բառացիորեն նշում էր, ասում էր 400-500, չէ, ասում էր հայերի արյուն ենք թափել, 400-500 հայի գլուխ ենք կտրել, դեռևս սաղ եմ, դեռևս ողջ եմ, ինձ հետ ոչինչ չի եղել, եթե բան էլ լինի, այսինքն դուք ինձ կարդարացնեք, իբրև իրավունքը իմ կողմից է, և վերջում ասում էր, որ ես հայրենիքի դավաճան չեմ, ու այդպիսով ավարտվում է տեսանյութը, և երևում է, որ այսինքն չգիտեմ ինչի, միգուցե հենց այդ սպանության հետ կապված է ասում, կամ միգուցե Ադրբեջանի իրագործած տարբեր հանցագործությունների հետ կապված է ասում, կդժվարանա։ Մեզ մոտ ամենայն դեպս են շրջան առնում էր ինֆորմացիան, նախնական վարկածը այսպիսին էր, որ խնդիրներ են ունեցել զորամասում, և դա նաև Փաշինյան ասաց, եթե չեմ սխալվում, որ խնդիրներ են ունեցել զորամասում, այո, դրա համար դուրս են եկել են դեպի Հայաստան, և մեկը հետ է դարձել։ Լավ, խոսենք տեղում տեղի ունեցած ողբերգական հերթական միջադեպից, մենք ունենք զոհեր և ունենք վիրավորներ, ինչ կատարվեց տեղում տեղի ունեցածը ինչի արդյունք էր, այ իրենք իշխանության ներկայացուցիչները չեն թաքցնում, օրինակ Անդրանիկ Քոչարյանը երեկ հանրայինի եթերում ասում էր, հա, թերություններ մենք թերացել ենք, և թերացումների արդյունքում թշնամին ունի առաջ խաղացում, ինչ էր հայտարարում Փաշինյանը ազգային ժողովում, որ
Կան իրավիճակներ, որ կանխատեսելի չեն, բայց այս իրավիճակը կանխատեսելի էր, եւ որպեսզի կանխվեր տեղի ունեցածը, տեղի են ունեցել թեմայով այդ թեմայով խորհրդակցություններ, եղել են հանձնարարականներ եւ ըստ էության ինչ-ինչ հանձնարարականներ չեն պահպանվել եւ ասում եմ պիտի հետաքննել հասկանալու համար ինչ ու տեղ ունեցավ ձեր վերլուծությունը որն է, ինչ էր։ Նախ տրամաբանական հարց, ինչպիսի ղեկավարություն է, որ նրա արձակած անվտանգային բնույթի հանձնարարականները չեն կատարվում։ Հարցը պիտի տրվի, այդ ինչպես ես կառավարում երկիրը, որ մարդիկ ռիսկ են անում քո արձակած հանձնարարականները չկատարել։ Դա լուրջ հարց է, եթե դա այդպես է։ Երկրորդը, եկեք հիշենք, որ նախորդին նա ամբողջությամբ ուրիշ բաներ ասում։ Նա ասում էր, որ քարտեզագիրները տարբեր տեղեկություններ ունեն, տարբեր տվյալներ ունեն, իբրև քարտեզներն են տարբերվում, ճանապարհը փոխվել է, ադրբեջանցիները պետք է հայտնվեին, նույնիսկ հիշում եք, օգտագործեց այդ, որ ադրբեջանը անտեղի բլոկբասթեր այդ մեմադրում այդ ամենից, իսկ իրականում արդեն երբ լրագրողները մեկնեցին դեպքի վայր, նկարահանեցին իրավիճակը, տեսան, որ ուղղակի ադրբեջանցի զինվորները եկել մտել են տեղ գյուղի գյուղացիների վարելա հողերի մեջ։ Հետո տեղ ունեցավ հայտարարություն, որ որոշակի դիրքային բարելավում կա, հետո եղավ հայտարարություն, որ էսկալացիայի չենք գնում, հետո ըստ էության լղոզվեց ու հասկանալի չդարձավ, հիմա հետ էին գնացել, առաջ էին գնացել, ինչքան էին հետ գնացել, այսինքն ըստ էության ավելին ասեմ, դա չդարձավ ազգային ժողովի հանրային դիսկուրսի մաս, ազգային ժողովը այդ ժամանակ բավականին իրեն տիպիկ մեմադրություններով էր զբաղված, ընդ որում եւ իշխանությունը եւ ընդդիմությունը, ինչ որ իրան էին իբրև հարվածում, եսի միջեր էին անում, այդ ամբողջներ քննարկվում հանրային դաշտում, միջդեռ փաստեր, որ Ադրբեջանը եկել մտել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, եկել մտել է գյուղացու հող, ուտեղ դիրք է փորում ու չի հանդիպում որևէ խոչընդոտի, իսկ երկրի ղեկավարությունը դա մեկնաբանում է, որ չենք թույլ տա էսկալացիա, արդյունքում մենք ստացանք եւ էսկալացիա, եւ տարածքային կորուստ, եւ մարդկային կորուստ, բայց նաեւ պետք է ասեմ, որ բարքու պատիվ մեր զինծառայողներին, որովհետեւ իրենց դիմադրությունը ցույց տվեց, որ մեզ մոտ այնպես չի, որ մարդիկ հանձնված են, պարտված են, պատրաստ են զիջել ընդհակառակը եւ գյուղացիներից եկող այդ ազդակները եւ դիմադրությունը, նաեւ դա հարկադրեց Ադրբեջանին արագորեն դադարեցնել այս բոլոր ռազմական գործողությունները։ Մյուս հարց հետևյալն է, թե արդյոք այդ մակարդակով պիտի բանակցել զինվորականների, սահմանապահ ողերի, այսինքն ըստ էության սահմանազատման, սահմանագծման աշխատանք է տեղ ունենում։ Այդպես է ստացվում։ Այդպես է ստացվում, որ առանց միջազգային մեխանիզմների, առանց համապատասխան հանձնաժողովների ձևավորման, տեսեք ինչ է հասկացել Փաշինյանը, որ երբ ինքը գնում է կոնկրետ գործողությունների, դա հանրային դիմադրության է հանդիպում, իսկ հնարությունը բարձրացնում է շատ տրամաբանական հարցեր, օրինակ ինչ խաղաղության պայմանագիր այս իրավիճակում, երբ ադրբեջանական զորքերը մեր տարածքում են, կամ ինչ սահմանագծում սահմանազատում, երբ 21 թվականի մայիսին, 21 թվականի նոյեմբերին, 22 թվականի սեպտեմբերին արդեն լայնամասշտաբ հարձակման ադրբեջանական զորքերը մեր տարածքում են, կան հարցեր, որոնք չունեն պատասխաններ, ու դրա համար ճիշտ է, այդ հրապարակային չի արվում, բայց երբ տրամաբանությունը բացակայում է, իսկ տրամաբանությունը չի կարող բացակայել, որովհետև օրինակ ինձ համար շատ հեշտ է հասկանալ Ադրբեջանի տրամաբանությունը, իսկ ես գիտեմ այդ երկրի քաղաքականությունը, մտածելակերպը, գործելաոճը եւ հասկանում եմ, թե իրենք ինչ ձևով, ինչ խնդիրներ են փորձում լուծել տեղեկատվական, ռազմական, դիվանագիտական, հայկական կողմի իշխանությունների պարագայում, ամբողջությամբ իրենք իրենց հերքելով են զբաղված, մի օր մեկ բան ասեն, հաջորդ օրը մեկ բան, իսկ մի ժամվա մեջ կհերքեն, ու դա ի՞նչ է փաստում, որ նախ իրենք չեն կարողանում կառավարել երկիրը, այսինքն չեն կարողանում տարական խնդիրներ լուծել երկրի կառավարման հարցում, երկրորդը, որ իրենք չունեն հստակ գիծ ու նպատակ, այսինքն ըստ օրի, ըստ ժամի են տրամը շարժվում, առաջնորդվում, եւ երրորդը, որ շատ հաճախ իրենք գնում են բավականին փակ պայմանավորվածությունների, որի մեկ ականատեսը մենք բազմից ենք եղել, դեռ նոյեմբերի 9-ի ամբողջ այդ բանը թողենք, դրանից հետո կհիշեք այդ թվականի դեկտեմբերին 20-ի Գորիսկապան ճանապարհի հետ կապված մեկ էլ պարզվեց, որ գիտեք, պայմանավորվածություններ կան, դրանից հետո պարբերաբար մենք դրա ականատեսնենք, եւ 3 երբ Փաշինյանը ազգային ժողովում ասեց Ադրբեջանը ուխտադրուժ վարվեց, ես եկա վերահաստատվեց իմ այն միտքը, որ այո, ուրեմն եղել են պայմանավորվածություններ, որոնք Բաքուն խախտել է։ Նաև այսինքն տեղի պարագայում նշանակ այո, որովհետև դա տրամաբանության չի ենթարկվում, երկրի ղեկավարությունը լուր է մնում, երբ հակառակորդը հայտնում է իր գյուղացու վարելահողում ու սկսում վարելահողերի մեջ դիրք փորել, դա անտրամաբանական պահվածք է, այսինքն չի պահպանվում երկրի տարածքային ամբողջականությունը, քաղաքացիների իրավունքները, սեփական ու բազմաթիվ այլ հարցեր, որևէ արձագանք դա չի գտնում, ասում եք քարտեզագիրները կպարզեն ու արվում է մի հսկայական ծածկադմփոց,
Եվ հետո այդ ամբողջը մեկ էլ պայթում է ու պայթում է այն ամենի տեսքով, ինչ դեր ունեցավ տարկում։ Եվ հաճախ այո հրամցվում է հենց այն աստառով, որ էսկալացիա չենք թույլ տալիս, այսինքն նույն վարելահողի մեջ հայտնվելը, դա ասում են ոնց թույլ տանք էսկալացիա, սա կարող ասենք որ հազմակալու բախման դա դատարանությունը Սև լճի համար հոգրիվ չենք սկսելու, սրա համար, նրա համար, ես էլ ասում այդ տրամաբանությամբ երկիր չեն կառավարում, այդ տրամաբանությամբ մենք Երևանն է պետք է զիջենք, որ էսկալացիա թույլ չտանք, որտեղ Ադրբեջանի ախորժակը շատ մեծ է։ Իհարկե պետք չի գնալ այս սադրելու եւ այլն, բնականաբար մենք այդ ռեսուրսը չունենք ու պետք չի մեզ նման բան, դա տրամաբանական է, բայց անտրամաբանական է, որ դու դա անում ես քո ազգային ու պետական ու տարածքային, այսինքն ազգային պետական շահի տարածքային ամբողջականության հաշվին։ Ինչու Փաշինյանը ձեր կարծիքով հիշեց Մադրիդյան սկզբունքների մասին խորհրդարանում, ասաց այն մասին, որ Մադրիդյանով ճանաչվել է արդեն Արցախը Ադրբեջանի մաս, մենք դա չենք ասել 2018 թվականին Փաշինյանի խոսքերով, մտածելով, որ ինչ որ ձևերով կկարողանան թակարդից դուրս գալ, բայց փաստորեն ստացանք 44 օրյա պատերազմ, ինչու էր հիշել։ Իրականում ինքը միշտ հիշում է նախկիններին, նախկինների թողած ժառանգությունը ամեն անգամ, երբ իր իրավիճակը բարդանում է, դա շատ հայտնի արդեն բավականին քաջալերտ տեխնոլոգիա է։ Չգիտեմ, եթե այդ տեխնոլոգիաներով ինքը պայքարեր Ալիևի դեմ, գիտեք, ինքան մեծ արդյունքների կհասնենք, բայց չգիտես ինչի իր պայքարը միայն Հայաստանի նախկին իշխանությունների դեմ է։ Այս թեզը նոր չի ինքը շրջանառության մեջ դրել բազմիցս եւ բացում ես, կարծում ես Մադրիդյան սկզբունքները, տեսնում ես, որ ամբողջությամբ կեղծ է։ Բացի այդ նա պնդում է, որ չկար մեխանիզմներ, անհասկանալի էր, իսկ Մադրիդյանում հստակ գրված է, որ թվի մարդահամարով, ինչպես էր անցկացվելու, և դա վերջնականապես Արցախի հարցը լուծելու, հենց դրա համար էլ Ադրբեջանը մերժեց Մադրիդյան սկզբունքները, որտեղ եթե դրանով Արցախը ճանաչվեր Ադրբեջանի մաս, Ադրբեջանը ծափ տալով կընդուներ այդ սկզբունքները և չէր գնալ արմա։ Եվ ընդհանրապես վերջին տարիների այդ բանակցությունների ժամանակ որևէ թղթով Արցախ-Ադրբեջանի մաս չի ճանաչվել։ Ընդհակառակը գտնվել է այդ ինքնորոշման իրավունքի ամրագրման ձևերը, որն էլ Ադրբեջանը մերժել է։ Ուրիշ բան, որ մենք դրան զուգահեռ պատշաճ ձևով չենք պատրաստվել ռազմական առումով, որպեսզի կարողանայինք դա կանխել, որտեղ Ադրբեջան գործոնն էր մեր դեմ օգտագործում։ Տեսեք, ինքը բառախաղ է խաղում, ասում է ինքնորոշվել, նշանակում է լինել մի որևէ տեղ, հետևաբար ինքնորոշվելը եւ այդ տեղը, եթե նախկինում նախքան Մադրիդյանը ԽՍՀՄ-ն էր, Մադրիդյանի պատճառով այդ ինքնորոշման տեղը, թե ումից պիտի ինքնորոշվի, տեղը դարձել է Ադրբեջանը։ Դա ինքը բազմաթիվ ձևերով այդպես կարող է մանիպուլացնել, ուղղակի ես նախ ուզում եմ հասկանամ, ինչ իմաստ ունի հիմա դա քննարկելը առհասարակ, որովհետև այդ թուղթը որևէ կերպ սեղանին չէ, Արցախում իրավիճակը բավականին ծանր է, 120-ի իրավիճակ ունենք, այո։ Այո, շատ ծանր իրավիճակ ունենք, երազանք նման մի թուղթ այսօր դրվեր սեղանին բանակցվեր Արցախի հետ կապված, որտեղ պլեբիսցիտի հանրաքվեի դրույթը հստակ կամրագրվեր, դա չունենք, դա մերժել է Ադրբեջանը շատ վաղուց եւ դա քննարկել անիմաստ է, ասում եմ նպատակը ընդամենը, տեսեք, ալիբի ձևավորելն է, որպեսզի հետագայում երբ ինքը գնա թղթի ստորագրման կամ ամրագրման, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, իսկ ինքը հանրության հենց դրան է նախապատրաստում ու հենց դա է փորձում մատուցել, որ գիտեք, եթե այսպես չանեմ, Հայաստանը չի փրկվի, այս ամբողջ թեզն է գնում, դրա համար սպառնում է էսկալացիայով, պատերազմով, չգիտեմ, տարբեր ձևերով, իսկ ինքը իր հերթին հոգեբանական տերոր է անում հայ ժողովրդի նկատմամբ, որպեսզի դրա ֆոնին ապահովի իր ալիբին գնալու գործողությունների, որոնք մեծ հաշվով հակապետական են լինելու։ Սա եմ ես տեսնում, սա է հեռահար նպատակը, ու նաև իհարկե հանրության ուշադրություն տեղյուղի դեպքերից շեղելն է, որովհետև ի վերջո ինքը կանգնեց, խոստացավ էսկալացիա չի լինի, զիջման եմ գնում, բայց ինքը զիջման գնաց եւ էսկալացիա ստացավ եւ մենք ունեցանք զոհեր, եւ դա իր հանցավոր անգործության կամ չգիտեմ ինչպես ինքն է ասում, չկատարված հրամանների հետևանք է։ Նա շարունակեց նաեւ մեղադրել բանակի բարձրաստիճան զինվորականներին, բազմաթիվ ծանր մեղադրանքներ ընդհուպ միջև, որ գործակալներ են եղել, այսինքն նա նշեց, որ իր վերլուծական հետևությունները այդպիսին են, որ գուցե այո գործակալներ են եղել, մի շարք օրինակներ բերեց, բարձունքն են հետ տվել, ստեղծել են իրավիճակ, որ խուճապ տարածվի կամ այնպիսի պայմաններ են ապահովել, որ հակառակորդը տարածքներ գրավի,
սպայական դասնեն նախկինները կոտրել եւ այլն եւ այլն։ Ինչու է սա ասվում անընդհատ եւ ոչ միայն իր կողմից, ավելի վաղ նրա տիկինը խոսում էր դասալիքների մասին, 11,000 թիվներ հնչեցնում, ինչու են հետևողականորեն այս գիծն առաջ տանում Փաշինյանի թիմակիցներն ու ընտանիքը։ Ես կարծում եմ նպատակային, որովհետև կրկին վերադառնալով, երբ ձեզ ասում եմ, ես հասկանում Ադրբեջանի դրամաբանությունը, շատ թե ձեր նաև ադրբեջանական կողմն է հնչեցնում Հայաստանում, իբրև փախել են բոլորը եւ այլն, դա հասկանալի է, ինչու անում հակառակորդը, որովհետև նպատակը մեզ հոգեբանորեն կոտրելն է, իր բանակը ավելի այդ ուժեղացնելը եւ այլն, այդ հասկանալի է, բայց անհասկանալի է, ինչու անում դա իշխող պետության ղեկավարի մակարդակով, քանի որ մյուս անձը, որը դուք նշեցիք, քաղաքական կերպար չէ, ես նրան առանձնապես չեմ անդրադառնում, բայց քաղաքական գիծ է դաս դառնում արդեն, որպեսզի հայաստան բանակը ներկայացվի որպես փախել է, չի կռվել եւ այլն, մեղավորը բանակն է, դա հասկանալի է, քաղաքականները գործակալներ են եղել, ինչպես հայտարարում են, իր մշտական գործելավոճը որն է, արդարացնել ինքն իրեն ամեն գնով, արդարացնել պետության հաշվին, պետական շահի հաշվին, երկրի տարածքային ամբողջականության, Արցախի ամեն ինչի, նախկիններին հենց մի կողմ եմ թողնում նույնիսկ, շարունակական հետերուսներն են մեղավոր, չգիտեմ, իրանցիները, արցախցիները, տեղ բնակիչ, բոլորը մեղավոր են, բացի Նիկոլ Փաշինյանից, սա Նիկոլ Փաշինյանի հավերժական թեզն է, որը ինքը միշտ դնում է շրջանառության մեջ, բայց սա ավելի հեռահար նպատակ ունի, սա փորձում է հանրության մեջ ստեղծել չպայքարելու, չդիմադրելու, այդ հոգեբանական, այսինքն մարդը մտածի, որ իր հետևում մնացը դավաճան է, երբ լսում ես թեկուզ տեղ գյուղի բնակիչներին, երբ լրագրողներ շատ ռեպորտաժներ էին ձայնագրել, տեսնում ես մարդը հստակ ասում է, շատ գիտակից ձևով ասում է, ես ինչպես թողեմ գնամ, այս զինվորը էլ ոնց կկրվի, եթե ես իմ գյուղը թողնեմ, ու դու հասկանում ես այդ մարդու հաստատակամությունը, գիտակցությունը բարձր, պատրաստվածությունը, ասում ես, զենք տվեք, ես իմ տունը կպաշտպանեմ, ես բան չեմ, ոչ վախենում եմ, ոչ մի բան, հասկացանք, ադրբեջանցի կռվել ենք, հաղթել ենք, հիմա անհաջողություն ենք գրել, չդարա աշխարհի վերջը, չպետք է բոլորս վեր կենանք, ես երկրից գնանք դրա պատճառով։ Իսկ Փաշինյանն ուզում է մեր գրած ռազմական անհաջողությունը դարձնել դատավճիռ երկրի համար, երկարաժամկետ առումով։ Ինքը ոչինչ չի անում երկիրը հոգեբանական, դիվանագիտական, տեղեկատվական առումով այդ իրավիճակից դուրս բերելու համար, իր բոլոր իրեն հարող փորձագիտական շրջանակները, եթե տեսնեք Դաշտոմի թեզը, մենք թույլ ենք, անկարող ենք, ոչինչ չենք կարողանա, ռեսուրս չունենք, բայց կարող ենք փաստեր բերել, որովհետև պետք է փաստերով խոսել, փաստեր, եթե այդ դրամաբանությամբ մտածես, որ մեր դեմ կանգնած է Թուրքիան, նրա աջակցում է Ադրբեջանը, ոչինչ չենք կարողանալ, այդ դրամաբանությամբ աշխարհիս երեսին պետք է որևէ փոքր պետություն, քիչ ռեսուրսներով գոյություն չունենա։ Եւ ես շատ հաճախ բերում եմ ոչ միայն օրինակներ մեր պատմությունից, օրինակ Ֆինլանդիա խորհրդային միություն։ Ֆինլանդիան, այսինքն իր տարածքների թեկուզ ինչ-որ շատ չնչին զիջումներով, բայց Ֆինլանդիան այնպիսի պայքար ցույց տվեց խորհրդային միությանը, խորհրդային միությունը հասկացավ, հսկայական գնով պետք է Ֆինլանդիայի դեմ պայքար, իմաստ նույնիսկ չկա դրա համար, ու գնաց համագործակցության եւ այլն եւ այլն։ Այսինքն դու դառնաս այնպիսի, ինչպես ասեմ, կոշտ ոսկորք ու հակառակորդի գոգորդի, ես չեմ ասում մենք կանանք զինվենք հասնենք Բաքուից նման բաներ, չեմ ասում, բայց այնպիսի կոշտ ոսկոր, որ իր համար քեզ հաղթելը դառնա շատ թանկ բան, ինքը հասկան շատ թանկին է վճարելու, ասի դրա կարիքը իմաստը չկա։ Եթե իրենց հարցնենք իշխանություններին, իրենք կասեն, որ մենք այդ ճանապարհին ենք, մենք զենքեր ենք գնում, իսկ նախկինների ժամանակ զենքերը վատն էին, որպես օրինակ ասում է, զենքերն էլ թողեցին փախան, բայց կներեք, ինքը չկանգնեց 22 թվականի սեպտեմբերին, ասաց, ես 2 տարի զենք չեմ կարողացել երկիր բերել, 22 թվականի սեպտեմբերին եւ Հայաստանի դեմ լայնամասշտաբ պատերազմ էր սկսվել մի քանի ուղություններով, նույն ինքն էր կանգնել ասել, դա իր ինքը ժամանակ առ ժամանակ այդպես ինքնախոստովանական ցուցմունքներով է հանդես գալիս, հետո դրանցից մեկն էր։ Եթե պատերազմից հետո Փաշինյանը, նրա թիմակիցները երբեմն ասում են, որ այո, մենք թիվ 1 պատասխանատուն ենք, բայց թիվ 1 մեղավորը չենք, կամ միակ մեղավորը չենք, հիմա դա էլ չեն ասում, եւ տեսնում ենք ոնց ինչպիսի հախուռն արձագանք է, երբ իրենց ասում են դավաճան, երբ այլևս մեղադրանքներից մաքրել են իրենց, ինչու է այսպես, ինչ տեղ ունեցավ, որ իրենք մաքրվեցին հիմա։
Իրենք կարող են փորձել մաքրել, պատմությունը իրենց չի մաքրելու, որովհետև պատմությունը փաստերի վրա է հիմնված եւ կգա այդ ժամանակ, երբ ամեն ինչ կստանա իր համարժեք գնահատականը։ Ուղղակի ինչպես ասում են, պետք է մինչև այդ ապրանքը։ Ինչ անել։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև ես հաճախ ինքս քանի որ եւ քննադատում եմ եւ Ադրբեջանի քաղաքականությունից եմ խոսում եւ հենց այսօր տեսա, որ Ադրբեջանում իհարկե իրենք ասում են ըստ տարեկան պլանի հրթիռահրետանային զորավարժություններ էին կազմակերպում եւ դրան զուգահեռ կառավարության իստու Փաշինյանն ասում է, եկեք զորքերը հետ քաշենք, որ ամբողջությամբ հակադիր իրականությունների հետ գործունեն, քանի որ ես այստեղ էլ այնտեղ էլ փորձում եմ նայել։ Ինչու եմ օրինակ ես խոսում, ինչու եմ փորձում մարդկանց իրազեկվածությունը բարձրացնել, որովհետև ես ուզում եմ, որ յուրաքանչյուր քաղաքացի, որ կդիտի այս հարցազրույցը, այլ տեսանյութեր հասկանա, որ ինքը շատ ավելի ուժեղ է, քան ինքը մտածում է։ Ճիշտ է, մենք այսօր ամենամեծ խնդիրը այսօր նախընդդիմությունն է, խորհրդարանական եւ հետո դրան այլընտրանքի չառաջադրումը։ Այսօր մենք չունենք հանրային դեմքեր, առաջնորդներ, կերպարներ, օրինակ ես շատ հաճախ հետևում եմ նաեւ ռուսական դաշտին ու տեսնում եմ, թե ինչպիսի ինտելիգենցիա իրենք ունեն, որոնք կարող են հակադրվել իրենց պետության քաղաքականությանը, ինչպիսի զրույցներ են իրենք վարում, ինչպես են իրենք նվիրված իրենց պետությանը։ Մենք այս ամենի պակասը իսկապես ունենք, այսինքն բոլոր ինչ որ վախենում են, չգիտեմ, դերասանները մի բանի համար եւ այլ, ամեն մեկը կամ, չգիտեմ, այս մեկը վճարեց իրեն, այս մեկի կողմից են խոսում, այս իրավիճակից պետք է դուրս գալ, հասկանու՞մ եք, մենք կարող ենք պետություն կորցնել։ Դրանից թանկ, ես չգիտեմ, էլ ինչ ունենք, ես անձամբ ուրիշ բան չեմ պատկերացնում, որովհետև այս պետությունը շատ ծանր գնով է ստեղծվել, շատ ծանր։ Ու այդպես անգործության հետևանքով կորցնել, մսխել, ես ասում եմ, մեզ երբեք ոչ մի սերունդ չի ներելու։ Ուղղակի ես կարծում եմ այդ հանրային դիմադրությունը, ես դա եմ տեսնում ուժը, քանի որ ինքս չեմ կարող, չունեմ կուսակցություն, չեմ վարում որևէ շարժում, կամ չգիտեմ, չեմ կարող ինչ-որ մեկին նշել, ասել, գիտեք, ժողովուրդ գնացեք այս մարդու հետևից, դեռևս չկան այդ կերպարները, Աստված տա հայտնվեն այդ կերպարները, ես կարող եմ ասել, որ պետք է լինի հանրային դիմադրություն։ Օրինակ կներեք, մեկ օրինակ բերեմ, տեսեք, մի որոշ ժամանակ առաջ էր Իսրայելում դեպք տեղի ունեցավ, երբ վարչապետը հերացրեց պաշտոնից պաշտպանության նախարարին եւ մի գիշերվա մեջ մոտ 1 միլիոն ցուցարար դուրս եկավ Թել Ավիվի փողոցներ։ Ու ես նայում եմ, հետևում եմ, տեսեք ինչով ասում են, դու ինչ իրավունք ունես վտանգելու մեր անվտանգությունը, քո ձեր ներքին խնդիրների համար, չգիտեմ, ինչ որ փաթեթին դեմ էր հանդես եկել իրավաբանական այդ բարեփոխումների։ Ու ես նայում եմ, ասում եմ, այս մարդկանց համար, որոնք էլի ցեղասպանություն են վերապրել եւ պետությունը ստեղծել ծանր գնով, տեսեք ինչ արժեք ունի իրենց անվտանգությունը։ Մենք ըստ էության, այսինքն չենք ցույց տալիս այդ դիմադրությունը, կամ ցույց տալը բավարար չի, միգուցե ավելի նոր քայլեր են պետք։ Այդ մարդը պետք է զգա, որ ինքը պատժելի է լինելու, որ իր գործողությունները եւ իր ամբողջ թիմակիցները եւ մարդիկ, որոնք պատասխանատու են, ոչ միայն իր թիմը, նաեւ տեղում զինվորականները, շատերը վախենում են, հասկանու՞մ եք, գործողություններ անեն, որովհետեւ հիմա անգործությունը ավելի գերադասել է, քան գործողությունը։ Գործողության համար պատժվելու ռիսկը իրենց համար ավելի մեծ է, քան եթե ոչինչ չանեն, որովհետեւ ինչ որ անհասկանալի քրեական գործեր կհարցեն, մարդկանց փաստի առաջ կկանգնացնեն։ Ամեն մարդ պետք է իր պատասխանատվությունը զգա։ Մենք մեր դաշտի համար տեղեկատվական, որ աղբ չլցնենք դաշտը մարդկանց ուղեղները։ Իրենք իրենց գործի համար, ամեն մեկը իր տեղում, եթե իր գործը անի, մենք այս վիճակից դուրս կկարողանանք գալ։ Քանի որ խոսեցինք իշխանական խոսույթի մասին, տեսեք, ցանկացած ողջամիտ, ոչ ողջամիտ քննադատություն իրենք ասոցացնում են 5-րդ Չարասյան հետ։ Լրագրողների են թիրախավորում, ցանկացած խոսք երբ ասվում է, ես որքան հետևում եմ, իրենք այդ խոսքերը ասոցացնում են 5-րդ Չարասյան հետ, որ այդ տեսեք, օրինակ տեղի միջադեպի ժամանակի չէին ասում, ասում էին տեղում թշնամին առաջ խաղացում էր անում, բայց ազատության հրապարակում մեր հրաժարականն էին պահանջում, այսինքն մշտապես իրենք փորձելու են այս գիծը առաջ տանել, ու որևէ ողջամիտ թե ոչ ողջամիտ քննադատություն պիտի թիրախավորվի հենց այս կերպ, որ այս իրավիճակում դուք ո՞նց եք համարձակվում խոսել։ Այո, հանրության այդպիսի պառակտում մտնելու ոչ մի փաստ չի ներկայացվում։ Այսինքն ես օրինակ վստահորեն տեստում եմ դաշտում, փորձագիտական դաշտում եւ վերլուծաբաններ, որոնք հստակ ռուսական գիծ են տանում եւ վերլուծաբաններ, որոնք եվրոպական, արևմտյան գիծ են տանում, ակնհայտ է դա, որ կոնկրետ մարդիկ ավելի շատ այլ երկրների օկտին են խոսում, քան սեփական պետության։ Դա պարզ է, եւ կան եւ լրատվամիջոցներ կան այդպիսի, դա չի խնդիրը։ Խնդիրը, այսինքն, այդ առկա է եւ կա տարբեր պետություններում, ոչ միայն մեր երկրում, բայց խնդիրն այն է, որ երբ դու ասում ես 5-րդ Չարասյան, ասում եմ, հասկանամ, իրենք դա ո՞ր պետության հետ են ասոցացնում։
Ավելի շատ երբեմն թիրախավորում են ռազմավարական դաշնակցին, քան բունթուրք ադրբեջանական տանդեմին, եւ այդ ակնարկներն են անում. Օրինակ այդ խոսքը Թալիևն էլ ունի, գիտեք, ումդեմ է օգտագործել իրենց նախկին իշխանությունների, որոնք հանձնում են, որոնք ինքը բնութագրում է, որ հանձնում են Շուշին, այսինքն Չիբեի մուսավաթական կուսակցության, որպեսզի նրանք պատմության աղբարկ գնան, եւ դա շատ հատուկ խոսույթ է մարդկանց, որոնք այդ միտումները ունեն հավերժական իշխանության պահպանման, որպեսզի իրենցից բացի բոլորը համարվեն դավաճաններ, ստեղծվեն նրանց շուրջ կոնսպիրոլոգիաներ, տարբեր անձերի շուրջ։ Հիմա մարդիկ կարող են նախկինների հետ ոչ մի կապ չունեն, բայց հենց կոնսպիրոլոգիա այդ մարդու շուրջ ստեղծվում, չգիտեմ, մասոն է, չգիտեմ, էս են, լոժայից են, լոժայից է, ու մարդիկ հավատում են դրան, եւ դա էլ է գալիս իհարկե եւ կրթվածության, եւ դաշտում մատուցվող նյութերից, եթե նյութերը լինեն որակյալ, խոսույթը լինի փաստարկված եւ ոչ թե բաժակնայելու մակարդակով, ապա մարդիկ արդեն ճիշտ սխալից կտարբերեն, որովհետև դաշտ նետվում է տարբեր տեսակի տեղեկատվություն։ Երբեմն մարդիկ խոսում են այն բաներից, որոնցից իրենք առհասարակ գաղափար չունեն եւ բազմաթիվ դիտումներ են ստանում, որովհետև չգիտեմ, գուցե էմոցիոնալ են խոսում կամ բառեր են օգտագործում, այսպես ասած, հայհոյախառը, որոնք գրավում են լսարանին, այս բաները կան, եւ Փաշինյանը մի բանի հստակ տիրապետում է, դա մեդիա մանիպուլյացիան է, դա նրա մոտ ֆանտաստիկ է ստացվում, եւ մեդիա, եւ նա ունի ցանց, նա ունի մեդիա ցանց, նա ունի ֆեյքային ցանց, որով հենց այդ հանրային տրամադրությունները, այդ 5-րդ շարասեն թեմաները փորձում է գեներացնել։ Եվ եթե կան ուժեր, որոնք փորձում են նրան հակակշիռ լինել, ես իհարկե չեմ խոսում նախկին իշխանությունների մասին, որտեղ նրանք իրենց վաղուց սպառել են, նոր ուժեր, առողջ ուժեր, ապա նրանք պետք է նախ եւ առաջ հասկանան մեդիա տիրույթում ինչպես են դիրքավորվում, ինչ խոսույթներ են ձևավորում եւ ինչպես են հանրային դիմադրություն ստեղծում։ Այսօր մեր խնդիրը պետք է լինի թույլ չտալ, որ մեր ժողովուրդը մտածի, որ ինքը պարտված է, որովհետեւ դրա հետևանքները պետականության առումով լինելու են ճակատագրական։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրը, պատմական գիտությունների թեկնածու Տաթև Հայրապետյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք։